Ջրի արտահոսքի հետքերով պատմաբնական շենքը, սենց արտահայտված պատկեր ունենք, ջերմատեսիլը ավելի ագրեսիվ է, հետևը հասկանաք ինչ է կատարվում։ Դե ինչ, ուսումնասիրություններս հանգել է հետևյալին, այսինքն հիմնական աղբյուրը չմշակված կարը, անկերն է, այսինքն այս անկերով վերևից ջուրը հոսում է, անկերով ուղղորդվում դեպի պատը։ Այս ամբողջ պատճառը այն է, որ ժամանակին այս լվացարանը դրել են նոր են ըստ երևույթին սկսել ծածկաներ անել, այսինքն սալիկի կարերը մշակած չի հատվածային, այսինքն ջուրը այս հատվածներով գնում է։ Կար նաև կասկածներ, որ կարա սիֆոնի այս հատվածից լինի, այսինքն ինքը պլաստմասը սալիկի մեջ է։ Ես սա չեմ հաստատում, բայց պատվիրատուն կարծում եմ, որ տեղից կարա լինի։ Ամեն դեպքում, որ իր սիրտը հանգիստ լինի, ինքը պլաստմասով այս խողովակաշարը կերկարացնի, կհանի դուրս։ Այլ խնդիրներից, հավանական աղբյուրներից այս լողախցիկի մասն է, այսինքն այս գերմետիկը, սիլիկոնը, որ գցած է, արդեն չի աշխատում, այսինքն ջուրին բան դուրս է գնում, ստեղից էլի ջուբ էլ կա պատի մեջ ուղղորդված, այդտեղից էլ ինքը, այսինքն ջուրը գալու է, ուղղորդվի դեպի պատը, պատը բարակ պատը։ Մանր մունր խնդիրներ էլ, այս տրապի մոտ են դիտարկել, այս սրանք էլի էպոքսիդի սմալով կմշակեն։ Այլ խնդիրներ չհայտնաբերվել։